Ինչ տրամադրությամբ, ինչ անհանգստությամբ եք նաև դուք այսօր այստեղ։ Մենք այս հարցը այսօր գրեթե բոլորին ենք տվել։ Շատ հուզված եմ։ Գիտեք, մեզ ուզում են ոչնչացնել մեր պատմության ոչնչացմամբ։ Մեր ինքնությունը կոչնչանա, եթե մեր հիշողությունից հանեն այս բոլորը։ Հավատացնում եմ ձեզ, դա չի լինելու։ Ապացույց այս բազմահազարանոց ժողովրդի այս հուշարձան։ Մեզ համար սա Գողգոթա է։ Մենք բարձրանում ենք մեկ անգամ ասելու, որ ոչ ցեղասպանությանը, ասելու այո, խաղաղություն լինելու է, այն էլ արժանապատիվ խաղաղություն։ Հավատացնում եմ ձեզ, Հայաստանը հզորանալու է, ամրանալու է, ի հեճուկս Հայաստանի թշնամիների։ Ինչպես եք վերաբերում իշխանության այն դիրքորոշմանը, որ իրենք հայտարարում են, դեռ պիտի հասկանանք ինչ է եղել, խոսելով ցեղասպանություն։ Իրենք իրենց չեն հասկանում։ Չի կարող իշխանություն, հայ իշխանություն լինել եւ չհասկանալ ժողովրդին։ Թող տեսնեն բազմահազարանոց այդ ժողովրդի կեցվածքը, հարգանքը, նոր կիմանան ինչ են ասում։ Աբսուրդ է նրանց խոսքը։ Շնորհակալ եմ։